Արմլու լրատվականն արդեն մի քանի օր է ահազանգեր է ստանում այն մասին, որ կրկին քաղաքացիներն իրենց բնակավայրերում ծանոթագրեր են ստանում զինկոմիսարիատներ ներկայանալու համար։ Ըստ մեզ զանգահարած քաղաքացիների, իրենց չեն տեղեկացնում, թե ինչի համար են իրենք հրավիրվում զինկոմիսարիատ, այն դեպքում, երբ արդեն Հայաստանում պատերազմն ավարտվել է։ Ի դեպ, մեզ զանգահարած քաղաքացիները նշում էին մի մտահոգություն, ըստ որի, ովքեր տարիներ առաջ գումարներ են տվել, ինչի համար խուսափել են հայոց բանակում ծառայելուց, ու պատերազմի ողջ օրերին հանգիստ նստել են իրենց բնակավայրերում, իսկ ովքեր, որ ծառայել են բանակում, պետք է կրկին գնան ու իրենց ծառայությունը մատուցեն բանակին։ Ինչևէ, մեր աղբյուրները փոխանցում են, որ Հայաստանում դեռևս չեղարկված չէ ռազմական դրությունը, ինչի պատճառով էլ նաև շարունակվում է պահպանվել մասնակի զորահավաքը։ Այս ամենով պայմանավորված հայրենի իշխանությունների ներկայացուցիչները ի դեմս համայնքապետերի, Երևանի վարչական շրջանների ղեկավարների հանձնարարված է կրկին ծանոթագրեր ուղարկել քաղաքացիներին ու հորդորել ներկայանալ զորահավաքին։ Ու այս օրերին, ըստ մեր տեղեկությունների, տվյալ պաշտոնյաները լծված են այդ աշխատանքին ու ծանոթագրեր են ուղարկում քաղաքացիների բնակավայրերը։ Մենք բարձրաձայնված հարցերի հետ կապված հարցում ենք ուղարկել Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությանը, խնդրելով տեղեկացնել, թե ինչու է կրկին Հայաստանի Հանրապետությունում զորահավաք իրականացվում։ Մեզ խոստացել են մեր գրավոր հարցերին պատասխանել, այն լինելու դեպքում կհրապարակենք նաև պաշտոնական տեղեկատվությունը։